Լևոն Ջուլֆալակյանը ծնվել է 1964 թվականին Գյումրիում։ 4 տարի զբաղվել է մարմնամարզությամբ, իսկ 13 տարեկանից Գյումրու մանկապատանեկան մարզադպրոցում հաճախել է ըմբշամարտի, որտեղ աշխատել է մարզիչ Արամ Սարգսյանի գլխավորությամբ։ Մանուկ հասակից սիրել եմ ըմբշամարտը, թաղում միշտ ֆուտբոլ էին խաղում, խաղերից հետո միշտ տարբեր թաղերից գալիս էին ու ստացվում էր, որ խոդերի մեջ ինչ որ գոտե մարդում ենք եւ միշտ հաջող է ստացվել, կարելի ասել երևի պարտություն չեմ ունեցել։ Առաջին իսկ մարզումներից Գորգում իրենց զգացել ինչպես ձուկը ջրում։ Մարզումների մի քանի ամիսները տվեցին պտուղներ։ Լևոնը դարձավ համամիութենական մրցաշարի հաղթող։ 1983 թվականին հաղթել է ԽՍՀՄ պատանեկան առաջնությունում, իսկ 1984 եւ 85 թվականներին դարձել ԽՍՀՄ մեծահասակների առաջնության մրցանակակիր։ 1985 թվականին ընդգրկվել է ԽՍՀՄ-ի հավաքականի կազմում ու նվաճել աշխարհի առաջնության գավաթը։ Մեկ տարի անց դարձել է աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն։ Լևոն Ջուլֆալակյանի մարզական կենսագրության ամենամեծ նվաճումը եղավ 1988 թվականին։ Սեուլի Քարամյակի գլխավոր մարզական ստուգատեսում նա նվաճեց ոսկե մեդալ, առաջին հայ հունահռոմեական ոճին վիշը, որ ոսկի բերեց օլիմպիական խաղերից։ Ճանապարհը դեպի բարձունք հեշտ չտրվեց։ Լևոնը բոլորից թաքցնելով ոտքի վնասվածքը տպավորիչ հաղթանակներ տարավ, իսկ եզրափակիչ գոտեմարտում հաղթեց տանտերերի ներկայացուցչին՝ կորեացի Կիմ Սեոնգ Մունին։ Հաղթել եմ 6 գոտեմարտ, իսկ եզրափակիչում արդեն կոնկրետ Կորեայի, հարավային Կորեայի ներկայացուցիչ իրենց տանը, իրենց երկրպագուներով հանդերձ։ Մարզական հարուստ կենսագրություն կերտելուց հետո Ջուլֆալակյան ավակը սկսեց մարզչական կարիերան։ Այն նույնպես բացառիկ հաջողությունների պատմություն է։ 1988-ից մինչ օրս Լևոն Ջուլֆալակյանը գլխավորում է հունահռոմեական ոճի ըմբշամարտի Հայաստանի հավաքականը։ Վահան Ղարիբյան, Արամ Մնացականյան, Լուրեր։